Իմ տվյալներով խանութը պլոմբված է արդեն։ Պլոմբել են խանութը։ Հիմա ինչի մասին է այս խոսակցությունը։ Սիրելի հայրենակիցներ, ժողովրդավարությունը, իրավունքի գերակայությունը, մարդու իրավունքները, ինստիտուտները, ժողովրդավարական ինստիտուտները, այս ամեն ինչը եղել են մեր ամբողջ արշավների ընդդիմադիր ժամանակ եղած առաջնային գլխավոր նպատակները։ Մենք Փաշինյանը եկե հասել է վարչապետի աթոռին ու ինքը ինստիտուտներ չի հարգում, օրենք չի հարգում, ասում է իմ անձնական պատասխանությամբ ձևը գտեք, փակեք այդ խանութը։ Հիմա ես էս բան եմ ասում։ Կարող է ինքը նաև ասել է ձևը գտեք, փակեք Սամվել Կարապետյանին, ձևը գտեք, փակեք Միքայել Սրբազանին, ձևը գտեք, փակեք Բագրատ Սրբազանին, ձևը գտեք, փակեք Մկրտիչ Սրբազանին։ Ու տենց ձևը գտեք, ձևը գտեք, ձևը գտեք, փակեք։ Իմ անձնական մինչև ես չասեմ, բաց չթողաք։ Այս տեսարանից որ տեսնում ես, ես ձեզ ասում եմ, այդպես են այս մարդիկ կալանավորվել։ Քրեական գործերը երկրում այդպես են հարուցվում, որ պաշտոնատար անձինք սենց բանով, նիդաումենիայով սենց նայում են դեմքին են, որ բայց ոնց, բայց օրենքով իրավունք չունենք, խանութը խախտում արի ակտ գրեիք, ակտ գրեիք, խախտում արի ակտ գրեիք։ Ինչ է նշանակում պլոմբեք խանութը։ Մինչև ես չասեմ չբացեք։ Կադաֆին ես դու, դու ով ես։ Դու ոնց կարաս տենց բան հրահանգներ տաս։